այս կյանքի մեջ այսպես տարու բերվող հող է, եթե չկա մեր հույսը Աստծո վրա։ Մենք մեր հույսը միակ ժայռի վրա պետք է տնենք, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Եվ բոլորս ասենք ամեն։ Լսեցեք ասիկա, ով բոլոր ազգեր, ականջ դրեք աշխարհի բոլոր բնակիչներ, ռամիկներ ու ազնվականներ, հարուստներ ու աղքատներ մեկտեղ, բերանս իմաստություն պիտի խոսի ու սրտիս խորհուրդները հանճար։ Իմ ականջս առակի պիտի ծռեմ, հանելուկս քնարով պիտի լուծեմ։ Ինչու վախնամ չար օրերու մեջ, երբ դարանակալներուս անօրենությունը 4 կողմը կպատե։ Իրենց զորությանը հուսացողներեն ու իրենց հարստությանը շատությունով հպարտացողներեն մեկը բնավ չի գրնար փրկել իր եղբայրը, ոչ ալ անոր փրկանքը Աստծո հատուցանել, քանզի սուղ է անոնց անձին փրկության գինը, երբեք կարելի չէ գոհացնել, որբեսի ապրի հավիտյան ու ապականություն չտեսնե, վասնզի կտեսնե, թե իմաստունները կմեռնին, հիմարը ու անխելքը մեկտեղ կկորսվին, ու իրենց ստացվածքները ուրիշներուն կթողուն։ Անոնք կգարձեն, թե իրենց տուները հավիտյան պիտի մնան, ու իրենց բնակարանները ազգ է մինչև ազգ, երկրները իրենց անուններով կկոչեն, բայց մարդը պատվո մեջ չի մնար, անասուններուն նման է, որոնք կկորսվին։ Անոնց այս ճամփան իրենց հիմարություն է, սակայն անոնց ետևեն եկողները անոնց խոսքեն պիտի հաճոյանան, անոնք ոչխարներու պես գերեզմանը պիտի դրվին, մահը անոնց հովիվը պիտի ըլլա, ուղիղը զանոն գերեզման պիտի իջեցնե, արդուն անոնց կերպարանքը պիտի կորսվի, գերեզման անոնց բնակարան պիտի ըլլա, սակայն Աստված գերեզմանին իշխանություն են պիտի փրկե իմ անձս, վասնզի պիտի ընդունի, մի վախնար, երբ մարդը հարստանա ու անոր դամփարքը շատնա, վասնզի մեռնելու ատենը ամենևին փամը իրեն հետ պիտի շտանի ու իր փառքը իր ետևեն պիտի չիջնե, թեպետև իր կենթանության զինք երջանիկ կգարձեր ու մարդ կգովվի, երբ իր անձին աղեկություն կնե, սակայն իր նախահայրերուն պիտի երթա ու ալ երբեք լույս պիտի չտեսնեն, մարդը, որ պատվո մեջ եղած ատեն իմաստուն չեղավ, անասուններու կնմանի, որոնք կկորսվին։ Հալելույա, մեր երկնային Աստված։ Մեր կյանքի ապավենը դուն ես եւ ոչ թե մեր հարստությունը, մեր ունեցվածքը, մեր պատիվը, մեր կյանքը։ Դու մեր կյանքի մեջ առաջինն ու վերջինն ես, ով արքա արքաներու, ով Տեր տերերու, մենք խորուն կգիտակցենք Տեր Աստված, որ որևէ մեկ բանը մեզ հետ չի տանենք։ Մեր կեկացենք, մեր կալ պիտի երթանք այս աշխարհեն Տեր, բայց քու անունին հուսացողները Տեր ամոթով պիտի չմնան հավիտյանս հավիտենից, որովհետև դուն մեռելներեն հարություն առած Աստված, դժոխքը իջած ու ելած Աստված, գերեզմանը պարապցկած Աստված, դու ինչ որ տարիր քո աշխատանքի պտուղն է եւ քեզի հավատացողներն ալ որ պիտի տանեն իրենց հետ իրենց աշխատանքի պտուղն է քու շնորհքով ինչ որ ենք քեզմով ենք բայց քու շնորհքը մեր կյանքի մեջ պարապի չեղավ հալելույա փառքն ու պատիվը քեզ հայր որդի եւ սուրբ հոգի հավիտյանս հավիտենից հավիտյանս հավիտենից Հավիտյանս հավիտենից օրհնյալ ես Աստված Հալելույա Փառքն ու պատիվը քեզ Շնորհակալություն Հիսուս Ամեն Ամեն Ստեք Աստծո քաղցր ներկայության մեջ շնորհակալություն Հալելույա Մեր սուրբ Աստված թող այսօրվա ծառայությունը օրհնված ըլլա եւ ճեղքում բերող Ամեն, եկեք միասին բանանք Հովանես ավետարան 5-րդ գլուխ, կգարտանք առաջինեն 15 համարները։ Ասկե հետո հրեից դոններ։ Հիսուս Երուսաղեմ ելավ։ Երուսաղեմի մեջ ոչխարներու դրանքով ավազան մկար, որ
եբրայեցերեն Բեթհեզդա կոչվեր, որ 5 սրահ ուներ։ Ասոնց մեջ խիստ շատ հիվանդներ պարկած էին։ Կույրեր, կաղեր, չորցածներ, որոնք կսպասեին ջուրին խառնվելուն։ Վասնզի հրեշտակը ժամանակ ավազանը գիչներ ու ջուրերը կխառներ։ Եվ ով որ ջուրին խառնվել են հետո ամենեն առաջ անոր մեջ մտներ կբժշկվեր։ Ինչ հիվանդություն ալ որ ունենար։ Ինչ կշարունակենք հոս բզդիկ դատար մտանք, մենք կկարդանք Հովանեսի ավետարան 5-րդ գլուխ 1-15 համարները։ Ուրեմն տեղը ջուր մկար, ավազան մկար, ուր որ ժամանակ առ ժամանակ հրեշտակ մգիչներ, ու այդ ջուրը գխառներ։ Ալիքներ կրնալալ առաջանալ, ինչ որ բաներ տեղի ունենար, ու հոն տարբեր տեսակի հիվանդություն ունեցող մարդիկ կային։ Ու գտվեք, կույրեր, կաղեր, ես չեմ հասկնար բառը, որ կկոչվի չորցածներ։ Ասե չորցած։ Երբ որ ճյուղի մասին գլա, որևէ բույսի մասին գլա, ես կհասկնամ։ Բայց ինչ սեր է չորցած մարդ։ Հետո այսօրվա ծառայությունը կսե ինչ սեր է չորցած մարդ։ Չորցած մարդիկ բոլորը կսպասեին, որ այդ ջուրը խառնվեր, ինչ-որ ալիքներ առաջանար, կտեսնեին, որ արդեն ջուրը ասան կեցած չէ, ու ով որ առաջինը գնետվեր հոնդեղը, մեկին կարողանար, գսե, ինչ հիվանդություն գուզել լա, կպատկերացնես, շատ վտանգավոր վայր է, եթե հիմա այդպիսի բան մլա, ես կկարծեմ շատ մեծ խնդիր մենք կունենանք։ Եթե մասկ չտնելու համար կարելի է իրար սպանել, սպանություն տեղի ունեցավ։ Դիմակ չտնելու համար սպանություն տեղի ունեցավ, ապա երևակայ անբուժելի հիվանդություն կա, ինչ որ մարզիկիմը մարմնի մեջ անբուժելի հիվանդություն կա, ինքնազորավոր է։ Դու պատկերացրու, ինքը եկել է աստեղ նետվելու, որ բժշկվի։ Ինչ որ տկար մարդիկ կխանգարեն, գսեն ես պիտի նետվեմ։ Այս մարզիկը կպատկերացնես ինչ կներ։ Պատկերացուցիր։ Եվ ժամանակ առ ժամանակ միշտ չէ։ Բոլորը ասան կեցած ջուրին գնային։ Ու կսպասեն երբ այս ջուրը պիտի շարժվի, որ նետվին հոն ու բժշկվին։ Ու գսե ինչ հիվանդություն գուզելա կբժշկվեին։ Ու հիմա տեսեք, շարունակենք կարդալ, տեսենք ինչ կլա։ 5-րդ խոսք։ Հոն մարդ մկար, որ 38 տարի է ի վեր հիվանդությունը ուներ։ Ուզեմ մեկ հատ կրկնես աս թիվը։ 38։ Ես սեպտեմբերին կդառնամ 38։ Այս եկող սեպտեմբերին կդառնամ 38։ Դեր չկամ։ Դեր 37 եմ։ Այս մարդը 38 տարի է ի վեր հիվանդություն ուներ, Հիսուս երբ տեսավ զանիկա, որ ինգած պարգած էր, երկու բառ, համ ինգած էր, համ պարգած էր, գիծավ, թե շատ ժամանակ է ի վեր է, ըսավ անոր, գուզես առողջանալ, հիվանդը պատասխան տվավ անոր, Տեր, մարդ մը չունին, որ երբ որ ջուրերը խառնվին զիս ավազանը ձգե, ու քանի որ ես ծանր կշարժիմ, ինձ մե առաջ ուրիշ մեկը գիչնե, Հիսուսը սավ անոր, ելիր մահիճդ առ ու քալե, իսկույն մարդն առողջացավ ու իր մահիճը վերցնելով կքալեր, հալելույա, փառք Հիսուսին, մարդը եկերը 38 տարի հուսացեր է, 38 տարի հիվանդություն ունենաս ու հուսաս, ես երբ որ կարդացի այս պատմությունը, գիտես ինչ ելավ ներսես, սի հալալ է քեզ, և հալելույա Հիսուսին, հալալ է քեզ մարդ, 38 տարի հույս ունի, որ պիտի բժշկվի, որ հնարավոր է ծանրաշարժ մարմինը ինա ջուրի մեջ ու բժշկվի, ու հանկարծ
38 տարի հետո ինչ որ մարդ մը գայտնվի ոնդեղը բարի մարդ մը, որ այդ մարդու հույսով պետք է հրե իրեն նետե այդ ջուրի մեջ, երբ որ ջուրը շարժվի։ Հաջիս կհրես ինձ նետեսոս, որով ես ծանրամարմին եմ։ Շատ ծանր կշարժիմ։ Եվ որ ինքը չէ շարժված, կրնալալ կերծեր է։ Կրնալալ ադալ նկատի ունի ծանրամարմին, ես չեմ տեսած այդ մարդուն։ Բայց կրնալալ հոգևոր ծանրությունը լա շատ մարդոց մեջ, որ դժվարանան ինանած ջուրի մեջ։ Պետք է լավ, որ ինչ որ մեկը հրենետե, կամ ալ ուրիշ բան պետք է տեղի ունենա։ Հայացքը դարձնե, հույսը ուրիշ բան, ստանա ուրիշ բան։ Բարի Հիսուս, բարի մարդ, ինձի կհրեսնե տեսած ջուրի մեջ, որ բժշկվիմ։ Ես տեսեր եմ աչքիս առաջ բազմաթիվ դեպքեր, հզոր վկայության ականատես եղած եմ քանի տարիներ, որ մարդիկ ինգեր են այս ջուրի մեջ ու լավացեր են լման։ Ինչ հիվանդություն գուզես տեսեր աս մարդը։ Կուրություն, խուլություն, չորցածություն, այս մարդնալ իր ներսը պահպաներ է պզդիկ հույսմը, որ ինչ որ մեկը իրեն կոգնեն է դե աշխուրի մեջ, ինչ որ մեկը նույնիսկ ասանք զարգելով, ցավ մնալ պատճառելով այդ մարմնին նետե աշխուրի մեջ, որ էլա բժշկված, կպատկերացնեք այս դեպքը, ու անգարց կսե կոգնես իրեն, այդ որը որ գտիմե, ինքը կսե ելիր, իմ ասած խոսքով, մահի չտար ու քալե, ու կսե ելավ, մահի չարավ ու քալեց, բայց ոստեղը բայց մգա, իսկ ու մարդը առողջացավ ու իր մահի չվերցներով կքալեր, այն օրը շաբաթ էր, այնքան հետաքրքիր է Սուրբ Հոգու ներշնչվածությամբ գրված Աստծո խոսքը, կարճ նախատասությունն է վերջը, այն օրը շաբաթ էր, ընդհանրապես մարդկայինը լակ սկիզբը գսե, շաբաթ օրը, բայց ինքը վերջը գսե շաբաթ էր, առանց բայցի, այն ադեն հրյաները ասին բժշկված մարդուն, շաբաթ է ու ներելի չէ, աններելի է, որ մահի չդ վերցնես, կրնակ երևակա եք, հզոր հրաշք մը գդեսնեն իրենք, առանց ջուրի շարժվելու, առանց հրեշտակներու ներգործության, ու հանկարծ ոստեղը պամպասանքը կսկսի, ներելի չէ, որ մահի չդարնես, ծկե հոն, պարգի հելը, դեր վաղը կիրակի է, վաղը նոր գելլ ես ոնդեղեն, ով է իրեն հանողը, ով է այս մարդու հանցակիցը, այս մարդը մեծ հանցակործություն մրեր է, հետնալ հանցակից մարդ ունի, ու տեսեք ինչ կնե, պատասխան տվավ անոնց ուսավ, ան որ զիս բժշկեց, ինքը ինձ իսավ մահի չտարուքալ է, նետեց ասողին վրա, սավ ես հանցավոր չեմ, որ մահի չսկարնեմ, ով որ ինձի բժշկեց, ինքը ինձի թելատրեց, հարցունիք իրեն հետ հարցունեցեք, ես ինչ, ինձ մե բժշկվիլս կասներ, բժշկվեցա, բայց ով որ բժշկեր է ինձի, ու ասեր է, որ մահի չտ առ, ու կալ է, իրեն հետ հարցերը լուծեցեք, ինձի ինչ, հասներ է ինձի, բժշկվիմ ու կալ եմ, ես ավերցուցի աս մահի չը, հալելույա, ու տեսեք ինչ կշարնակվի, պատասխան տվավ ու ասավ, ան որ զիս բժշկեց ինձ իսավ, մահի չտ վերցնես, մահի չտ առ ու կալ է, ուստի հարցուցին անոր, ով է այն մարդը, որ քեզ իսավ մահի չտար ու քալ է, երբ բժշկվողը չեր գիտե թե ով է ան, վասնզի Հիսուսը մեկնի քաշվեցավ այնտեղ բազմությունը լալուն համար, անգե հետո Հիսուսը զանիկա տաճարի մեջ գտնելով ասավ անոր, ահա բժշկվեցար, ալ մեղք մի գործեր, որ ալ ավելի չար բան չպատահի քեզի, գնաց մարդը ու հրյաներուն պատմեց, թե Հիսուս էր, որ զինք բժշկեց, ինչ յուրօրինակ ու տարօրինակ պատմություն է, Հիսուսը գաղտնի բժշկեց իրեն, ու աս մարդը այդպեսը չգիցավ, ով էր իրեն բժշկողը, ու գուսի ելավ, սավ չեմ գիտեր, մեկ է ինձ իսավ ասանքի, բժշկվիր, ու եսա բժշկվեցա, բայց Հիսուս հետո ուր տեսավ իրեն, տաճարի մեջ, ով ասկցավ, այս մարդը ատկի հետո, բժշկվել են հետո, տաճար կնաց,
Շատ կարևոր է։ Ուն Հիսուսը չսավ չպատմես ոչ մեկուն, որ ես եմ։ Այ հոնդեղենը սկսավ արդեն այս մարդու ավետարանչությունը։ Այս մարդը ավետարանիչ եղավ։ Գնաց ու պատմեց, որ Հիսուսը իրեն բժշկեց։ Դուք գիտեք, որ հիմա ավետարանիչները կերտան եւ կպատմեն Հիսուսն է Տերը, փրկիչը, բժիշկը։ Ու վերջ, ով որ հավատաց իրեն, կփրկվի, ով որ չէ, կդատապարտվի։ Բայց այսօրվա ծառայության վերնակիրը գսեմ, այսօրվա ուղերձը սկսեմ ինչ է։ Որու վրա ես հույսը դրած։ Հույսդ որու վրա ես դրած։ Ծառայությունը վերջացավ։ Չէ, չվերջացավ։ Այս մարդը որու վրա էր հույս դրած։ Հրողիմը։ Ջուրի շարժվելու։ Հրեշտակի իջնելու։ Եվ կրնանք շարունակենք։ Հույս ուներ այս մարդը։ Իր հույսը, իր հուսացած տեղեն պատասխան տվավ։ Ես կզարմանամ այս մարդու վրա, որ նույնիսկ չհիշեց, թե ով է իրեն բժշկողը։ Ես, երբ որ մեկը ցերկ կտնե վրատ կամ կխոսի հետ, դու ուշադիր կնայես, որով հույս մունիս ինչ որ բան մը պիտի լա, բայց չտեսավ Հիսուսին։ Հիսուսը արագ գնաց, շարժվեցավ գնաց։ Գլսեք թե չէ։ Ձեր հույսը ինչի վրա է կամ որու վրա է։ Այսօր պիտի մեր մեջ ասենք փորվի եւ մենք հասկանանք, թե ինչի վրա կամ որու վրա է մեր հույսը։ Այնքան թյուրին է դուք եկեղեցի հարցումը գհնչե, որու վրա է ձեր հույսը, դուք մեկ են գսեք Աստծո։ Բայ։ Էլ ինչ սեմ ես ձեզի, եթե Աստծո վրա է ձեր հույսը։ Այսօրվա ծառայությունը սրտանց կնվիրեմ մեր հայոց ցեղասպանության հիշատակին։ Եվ գուզեմ ասանք մտովի հարցում ունեմ մեր հայ ժողովրդին, թե այն ադեն, որու վրա էր իրենց հույսը։ Եվ ես գուզեմ հիմա էլ մեր հայ ժողովրդին հարցում ուղեմ, որու վրա է քո հույսը։ Քանի որ յետևս խաչը կտեսնիս ու կտեսնիս, որ եկեղեցի մեջ է, ինչ որ Աստծո ծառա է խոսողը, կրնալ շատ արագ գիտնաս պատասխանը, որ Աստծո վրա, բայց իրավ լուրջ եկեք պարզենք մեր հույսը Աստծո վրա է թե ոչ։ Մեր ազգի հույսը Աստծո վրա է թե ոչ։ Այնքան նման է 38 տարի այս մարդը սպասեր է իրեն հերող նետողիմը։ 38 տարի հույսը դրեր է, որ ջուրը պիտի շարժի ու կրնալ լալ իր սեփական ուժով։ Հնարավոր է, որ առաջինը ինքը իննա։ Հնարավոր է, որ անընդհատ մտածեր է, որ ճարպը կանա քիչ մկոնե։ 38 տարվա մեջ ինչ մտքեր ունեցած կլա այս մարդը, կսեք։ Ես կսեմ 38 տարեկան չկամ դեռ, նոր պիտի դառնամ։ Ինչեր մտածած կլա այս մարդը։ Հայ ժողովուրդ, որ անկախությունը գրեթե 38 տարի չկա, բայց որու վրա ասես հույս ես դրած։ Ինչի վրա ասես հույս ես դրած։ Ինչ պարապ, լեցուն թվացող բաներու հետ ասես կապեր ես քո հույսը։ Օրտնվեր ես։ Մեր ազգը օրտնվեր է։ Այսօր մեր ազգը ամբողջ աշխարհի կողմեն, համաշխարհային կողմեն օրտնված ազգ կհամարվի թե չէ։ Եթե գուզես գիտնալ այս հարցումի պատասխանը, գնա տարբեր ազգերու հարցուրս է գուզեիր հայելլալ։ Մենք հայերս գիտենք, որ հայելլալը շատ դժվար է։ Գիտեք թե չէ, գիտեք որ դժվար է։ Այնքան դյուրին է դանիացի ըլլալ։ Դենմարկցի։ Կարծես ինչ ես ֆինեմ, ֆինիշեմ։ Այնքան դյուրին է։ Սկոտլանդացի ըլլալը։ Բայց հայ ըլլալը այդքան դյուրին չէ։ Հայը չէ գիտակցած, որ Աստված շատոնց իրեն այցելեր է, որ հույսը միշտ իր վրա տնե, որովհետև լավ տեղ չէ ապրիր։ Տարածաշրջանի մեջ
անբախտ թվացող տեղ կաբրինք մենք։ Բայց ինչ այդ կրնանք ադի դարձնենք մեր համար օրհնություն։ Եթե իրավ մեր հույսը տնենք Աստծո վրա։ Եթե իրավ մեր 38 տարվա ընթացքին խելքի կանք։ Մենք ենք չէ ասած խելքի աշեցեք։ Աշե։ Նայ է այսինքն խելքի եկուր։ Հավատքը Տերը քեզի տվեր է, ընտրեր է քեզի, որպես ընտրյալ ժողովուրդ դրեր է։ Հույսը տիր Աստծո վրա։ Այս մարդու պահվածքը իրավ շատ նման է մեր ժողովրդին։ Ու եթե դու ինքդ քո անձդ բռնեցիր, որ այս մարդու պես դունալ նույնը գնես, կսպասես ինչ որ մեգումը, որ կա քեզի հրե, նայիր Հիսուսին, ինքը քեզի անպայման խոսք մունիսելու, և այդ խոսքը ասե, որ ելիր, դուն ելիր, մահիճդ ար ու դուն կալե, թող մեկը քեզի չհրե, դուն կալե, ելիր ու կալե, կողքինի տսե, ելիր ու կալե, հոսկա հաշմանտամ, հոսկա մեկը, որ չի գրնար կալել, ելիր ու կալե, գսեմ ելիր ու կալե, գսե հա, գսեմ ելիր ու կալե, հալելույա, դու դի կալե ես այսօր, ելիր ոտքերդ վրա գեցիր, Հիսուսի զորություն ինձ հիմա վրա դլա, դու այսօր կիսա վազել բիդի երտաս ոստեղեն, եթե հավատաս, եթե հույսը տիրոջ վրա տնես, հալելույա դու գեցար, փառք Հիսուս Քրիստոսին, եթե կյանքիդ մեջ ասանք ինչ որ հոգևոր հաշմանդամություն ունի, շնչավոր միտքիդ հետ կապված հաշմանդամություն ունի, այսօր հույսդ պիտի փոխվի տիրոջ վրա, ու դու այսօր ուրիշ ձևով ոստեղեն պիտի երտաս, Հիսուսի անունով, հալելույա, փառք ես Տեր, ով լսեր է միդում բառը, միդում, միտվածություն, միտում, որ գսեն դուն որ մեկ կողմի միտում ունիս, ռուսամետ ես, ամերիկամետ ես, միտում, հագում, չեք լսած, լսեցիք հիմա, հագում տեպի ռուսին կողմը, որ մեկ տարաֆեն ես յանի, ինչ կսեք դուք, ինչ բառով գսեք, որու կողմեն ես դու, որու կողմնակիցն ես դու, գիտեք չէ, կամ բիդի ռուսի կողմենը լաս, կամ ամերիկայի կողմենը լաս, չէ, այս աշխարհը ասենք կարծես բաժնվել է երկու մասի, որուն գքաշես, որուն մոտ կերտաս, Լիբանանը այնպիսի երկիր է, որ հարավանություններու կողմով անպայման ինչ որ մեկում է պիտի քաշես դու, անպայման, կամ ասինչ հավատքի կողմեն ես, կամ այնինչ հավատքի կողմեն ես, քու պասպորի մեջ նույնիսկ գրված է, դու որ մեկն ես, իմ պասպորի մեջ գրված չէ, փառք Աստծո, ադորամա պարապ տեղի ես եմ լմնցուցած, գրել եմ Հիսուսի կողմեն եմ, սրտիս մեջ եմ գրած, պասպորից մեջ չէ, չեր տաս պասպորիտ մեջ գրես, հանգարց կեզի, օտագայանը սենաս ինչ ես գրած, այլևս անվավեր է, կեղծ է, ինչ որ սխալ բամը գա, հետաքրքիր է, որ անպայման մեր պատմության ընթացքին ալ հայ ժողովուրդը կամ եղեր է ասինչամ հետ, եթե հին ադեմ վնենայինք, կամ պարսիկներու կողմեն եղեր է, կամ բյուսանտացիներու կողմեն, հռոմեացիներու կողմեն եղեր է, կամ ինչ որ մեկումը կողմեն եղեր է, որ նոր եկեր է, ռուսը եկավ, ռուսամետ եղավ, միշտ հույսը դրեր է, ու մենք պատմության մեջ այսպիսի հետաքրքիր բամ ունենք, մեր շերեփը, որ պիտի հարիսայեմ դի վերցնեինք, թղթե եղավ, թուղթ, ով լիբանանցիներ և սուրիացիներ, ոս նստած եք դուք շատ համով ճաշեր կեպեք, դուք պատկերացնեք ձեր համով ճաշերը փորձենք ուտել թուղթե շերեփներով, թուղթով, մեկ հատ համին նայենք, գրնանք, անշուշտ ոչ, այս արտահայտությունը հենց ատ է, որ մեր շերեփը թուղթե, մեր հույսը դրեր ենք ուրիշներու երկաթե շերեփներու վրա, մյուսներու փայլուն շերեփներու վրա, ու այդպես ալ մինչև հիմա դեր կչարչարվենք, եթե որևէ մեկը հոստեղ է եկած, ինքն իրեն բռնեց, որ իր հույսը շատ բան գա և ոչ թե Աստված, իր հույսը դրեր է ամեն բանի վրա կամ ամեն ինչի վրա և ոչ թե Աստծո վրա,
Այսօր այն օրն է, որ այդ քո հույսիդ վայրը փոխվի, դու նոստեղ են օրհնված երթաս։ Ամեն։ Եվ ընդհանուր ուղերձ կուղե մեր հայ ժողովրդին, որ հույսիդ վայրը փոխե։ Հույսը դիր Աստծո վրա եւ ոչ թե ուրիշներու վրա։ Քո միակ փրկությունը, քո միակ հույսը Աստծո մեջ է, սիրելի հայ ժողովուրդ։ Ուրիշի չկա։ Չկա, հավատացեք։ Ուրիշ տարբերակ չկա, ալտերնատիվ չկա։ Միակ Աստված է։ Արտահայտություններ, որոնք որ մենք շատ կնենք ու շատ լսեր ենք, կամ սերես կամ լսեր ես, որոնք որ դրամապանորեն ճիշտ են, բայց հոգևորապես սխալ են։ Լսեր ես, դու քո հույսը միայն քո վրա պետք է տնես։ Լսեր ես, իմ հույսը ես եմ, ուրիշ ոչ մեկ։ Ուրիշ արտահայտությունը եղունգ ունիս, շարունակեցիր, գլուխդ քորե։ Քերե։ Դու կքերեք, մենք կքորենք։ Բայց կարևորը եղունգ ունենալն է հոստեղը։ Հույսը ինչն է։ Եղունգը։ Ասոնք կրնալալ մեր կյանքի մեջ դրամապանորեն ճիշտ լան։ Դե ով պետք է ես հույսս ին վրա գտնեմ իմ ուժերու հավատա ուժերու լսեր ես այսպեսի բան դու պետք է հավատաս քո ուժին հավատա ուժին ես ինքս միայն ինձ կվստահեմ այլևս ոչ մեկուն չեմ վստահեր եղեր է հետդ դրամապանորեն կրնալալ ճիշտ է բայց այդպես չի Հեչ այդպես չէ։ Աստված ուրիշ բան գծեցել է մեզի։ Որ մենք մեր ուժերունա չեն կրնա վստահենք, որովհետև մեր ուժերն ալ կրնան տկարանան ու մենք դառնանք լման ուրիշ մարդ։ Ով կրնա իր աչքի ձեռքը բարձրացնել։ Գիտես չէ, ադի Աստծո տված զորությունով էր։ Քեզ համար ի՞նչն է հրաշքը։ Կրնալ քո համար հրաշքը այնպիսի բան մնե, որ բոլորի համար հրաշք է։ Բայց օրը մարդը հարցուց, որ ինքը Աստծո ծառա էր, սավ քեզի համար հրաշքը ի՞նչն է։ Ու ես չեմ իշեր ինչ պատասխանեցի, սա բայց գիտես իմ համար հրաշքը ի՞նչն է։ Ասի ի՞նչը, սա որ ես կարենամ իմ ոտքերով տուալետ երթամ։ Ես ուն հասկացա, որ հրաշքները շատ տարբեր են։ Այդ մարդը այլևս չէր գնալ քայլել։ Ու հետո էլ մահացավ։ Այդ մարդը կմտածեր, որ Աստված իրեն պատժեր է, ու Աստված իրեն դաս կուտա։ Ու ես կսեի, որ Աստված քեզի դաս չտար, այսպես հնարավոր չէ։ Աստված այս դասընթացը չի սիրեր այս ձևով։ Ադի դու ինքդ ես այդ վիճակի մեջ ընկած։ Այդպես էլ չհամաձայնեցավ։ Իր երեխաներուն որբ ցկեց գնաց։ Սիրելիներ Աստված խոսք ունի, գսե իմ ժողովուրդս գիտություն չունենալու պատճառով կորսվեցավ։ Սիրելի հայ ժողովուրդ, մեզի պետք է գիտություն, մեզի պետք է գիտնալ, իմանալ, որ մենք մեր հույսը պետք է տնենք միայն ու միայն Աստծո վրա։ Ու անցյալ անգամվա լավ շարունակություն է, որ մենք համագործակցություն, գործընկերություն ունենանք Աստծո հետ, ինքը իր բաժինը, մենք մեր բաժինը։ Եթե Աստված աս մարդուն ասավ, ելիր մահի չտար, պետք է մահի չտառնես։ Ինքը չեկավ քեզի բժշկեր, որ մեկադալ մահի չտառներ, քաղաքավարի ձևով ասեր, եկուր քեզի օգնեմ, նոր քիչ առաջ բժշկվեցար, թերևս վերցնես մահի չդ, նորեն գրնագը ցավի տուն դիսկ ունիս։ Մենք կմտածենք, որ Աստված պիտի բժշկի, Աստված պիտի շարժի, Աստված պիտի ամեն ինչ ունի, Աստված ալ շալք է մեզի ու երթա։ Այդպես չէ։ Աստված քեզի ուժ կուտա, դու կշարժիս։ Աստված քեզի ուժ կուտա, կբժշկե դու մահի չտկառնես ու կվազես, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ինքը իր բաժինը շատ լավ էր, կատարյալ էր, խաչի վրա ասավ, կատարվեցավ, կմնա արդեն մենք մեր բաժինը։ Ամեն։ Աստված հույսն է։ Կմնա մենք հուսանք այդ հույսի վրա։ Մենք մեր հույսը դնենք Աստծո վրա։ Կատակ մկա, բայց գուզեմ որ այս կատակը ցեզի համար ճշմարտություն չդարձնեք։ Երկու ուսանող գլան ու հարցախույզ զնողնալ գլա, գելեք սե մեկա տեսնեմ բոլոր քննություններ ունեն, այն տեսնենք ինչ գլա, երկու տիպ։
Մեկ ուսանողները գերտակ տեսնի որ այս ուսանողները քեֆ կնեն, ուրախանան։ Գսե ինչ կնեք։ Եկեք ուրախանանք, բայց չէ որ վաղը չեմ այսօր քննություն ունիք դուք։ Գսե մեր հույսը Աստված է։ Ադոր ամառալ քեֆ կնենք, ուրախանանք։ Մյուսին գերտան նստած դաս կսորվի։ Դու ինչ կնես։ Դաս կսորվիմ։ Քննություն ունիմ, դաս կսորվիմ։ Հետո ուժը ինքը որը վրա հուսացեր է։ Իր սորվելու։ Լավ, գուզեմ ձեզի հարց տամ, որ մեկը հաջողեցավ վերջը։ Ան որ Աստծո վրա հույս դրեր էր, թե ան որ Աստծո անունը նույնիսկ չտվավ, ինքը դաս կսորվեր, շատ երանդուն կերպով։ Սորվողը, բայց անոնք Աստծո վրա հուսացեր են։ Ըստ այս կատակի հաղթեցին, ովքեր որ Աստծո վրա հուսացեր են։ Ըստ այս կատակի, չէ որ սկիզբսի որ դուք այդպես չնեք հանգարց։ Բայց եթե այս կատակեն վազնանցնենք, սիրելիներ, մենք պետք է դաս սորվենք ու հիշողություն տվողի, մեզի խելք տվողի, մեզի հանճար տվողի, մեզի հնարավորություն տվողի, ուժ տվողի վրա հույս տնենք, որ ինքն է մեզի հանճար հույս ամեն ինչ տվողը, Փառք Հիսուսին խելք տվողը, կարդալու ունակություն տվողը, բայց պետք է կարդաս։ Կսե չէ գիշեր ու ցերեկ իմ խոսքերուս վրա պիտի մտածես, այն ադեն հաջողակ կլաս։ Ադոր համար այս կատակը դաժան էր, այս կատակի պես չնեք, երբեք, ասի սուդ է։ Դու Աստծո վրա պիտի հույս տնես ու գարտաս, սորվիս ու տեղը եթե գա այն ադենը, երբ որ գա, որտեն չես իշեր այն ոնդեղ կսես տեր ես կարդացել եմ, բայց չեմ իշեր, բայց Սուրբ Հոգին քեզի կհիշե։ Ամեն, հետը շատ եղեր է որպես ուսանող։ Կա մեկը որ Սուրբ Հոգին իրեն այսպես օգներ է, օրհներ է, Փառք Հիսուսին, բայց պիտի սորվիս։ Անցյալ անգամ ասացի պես, ջուրը լեցնես որ քինի դառնա։ Այսինքն գարտաս տերնալ քեզի ալավելի գամրապնտե որ դու հիշես ու տպավորվիս։ Ամեն, հալելույա։ Ուրեմն եղունգ ունիս Ես հիմա տեսեք, երբ որ խոսիմ հույսի մասին, ով է սավ գլուխդ քոր։ Չէ։ Եղունգ ունիս կողքինիդ գլուխ քորը։ Հիմա ասի ինչ որ ես հույսի մասին գսեմ, ասի չի նշանակեր, որ մենք այլևս մարդոց պիտի չվստահենք։ Այդ մեկ առակնալ բերեմ, չեմ գիտեր իրական է թե առակ է, ինչ է, որ մեկը խորտակվելու ադեն գլա, օվկիանոսի մեջ, ալիքներու մեջ, կսե Աստված իմիցի փրկե։ Մեկն նավակով գուքա կսե եղբայրս ձերքը դուր քեզի հանեմ օտեղ են, գերևի գխեղտվես։ Կսե չէ, դու ուր դեղեն եկար, ես իմ Աստծո աղաղակեցի որ փրկե։ Հիմա այսպես ալ չլանք։ Ասանք խեղտ բան, այսինքն լողալալ չգիտե։ Ասանք գնե մեկը եկեր ոնդեղ կսե այն օրը քարոզ գլսեի, մտի գնե ես իմ հույսը միայն ունիան Աստծո վրա դիտնեմ։ Ու աղի ջուրը գխմե։ Ասես այսպես մի չենեմ։ Մենք իրարա պետք է վստահենք, ամեն, բայց հույսը չտնես իր վրա։ Շրջվիր կողքինի տեսե, նայր հանգար չկարծես, որ դու իմ Աստվածն ես։ Բայց նորեն շրջվիր կողքինի տեսե, բայց Աստված քեզի կրնա օգտագործե, որ ինձի օրհնե։ Ինշալլա յա Ռաբ։ Ինձի մեկնա չսավ։ Բոլորդ իրար օրհնեցիք, ինձ մեզատ բոլորդ օրհնված։ Մեկ հոգի ինձի խղճած։ Հալելույա, Փառք Հիսուսին, Թամար ջան քեզի համար։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ինչ որ Աստծո հզոր ծառայող մսեր է, վստահ է մարդուն, բայց գիտիր որ անպայման պիտի սխալվի։ Լավ է, չէ՞։ Մենք մեր վստահությունը չենք կորցնել, բայց մենք մեր հույսն ալ չենք տներ իր վրա։ Դիսնիս ով գլա, չանդրադառնար որ ինքը ինձի օրհնե։ Այսպիսի բաներ կրնա մեր մտքով անցնի, չէ՞։ Կրնալ չանդրադառնար։ Ուրեմն ինքը չէ։ Հույսդ երբեք որևէ մեկում վրա մի տիր։ Աստված
ամշծնող Աստված է։ Գնանանք ձևով օրհնե, որ դու նսես իրավ ու երկնքեն ցայն կա։ Այո, իրավ։ Այդպիսի Աստված ունենք մենք։ Փառք իրեն։ Ամեն։ Ասե հույսս մարդու վրա չեմ դներ։ Սաղմոս 146:3-6։ Սաղմոս 146:3-6 գսե մի հուսակ իշխաններուն մարդու որդին որոնքով փրկություն չկա։ Մի հուսակ իշխաններուն մարդու որդին որոնքով փրկություն չկա։ Անոր հոգին գելլե անիկա իր հողը կդառնա։ Մարդու մասին կբացատրի որ մարդը ընդամենը հող է։ Հոգին ելավ ինքը պետք է իր հողին դառնա։ Հոգին ելավ վերև կամ վերև վար իջավ չեմ գիտեր ինչ եղավ։ Ինքը պետք է հող դառնա։ Այսինքն հույսը հողի վրա մի տներ։ Գլսես թե չէ։ Մարդը ընդամենը հող մնե, գսե հողի վրա հույս մի տներ։ Եթե ես հագիրճ ասեմ աս նախատասությունը այս պատվիրանը գսեմ հողի վրա հույս մի տներ։ Մի հուսակ իշխաններուն, նույնիսկ գսե իշխաններուն, իշխանը իշխանություն ունի։ Իշխանը իշխանություն ունի, նույնիսկ գսե իշխանություն ունեցողի վրա է հույսդ միտիր։ Հող է։ Անորքով փրկություն չկա։ Անոր հոգին գելլե, անիկա իր հողը պիտի դառնա, նույն օրը անոր խորհուրդները կկորսվին։ Երանի անոր, որուն օգնականը Հակոբին Աստվածն է։ Ու անոր հույսը իր Տեր Աստծո վրա է։ Երանի անոր, ասե երանի անոր։ Այսինքն ինձի։ Չէ, կատակեր, քեզիալ ինձիալ։ Մեծ ավետիս։ Որ մեր հույսը դնենք մեր Աստծո վրա, այո, բարի լուր է ասի։ Որ երկինքն ու երկիրը հրավ, ծովն ու բոլոր անոնց մեջ եղածները ստեղծեց, ճշմարտությունը կպահի հավիտյան։ Այս անձին պետք է հուսանք մենք։ Ոչ թե հողին, այլ անձին։ Ասե ոչ թե հողին, այլ անձին։ Տեր Հիսուս անձի վրա է իմ հույսս, որ կխոսի և կկատարե։ Իր խոսքը զանց չներ, երբեք ու երբեք։ Պիտի աղոթենք վերջը։ Գիտեք դյուրին է Աստծո վրա հույս տնելը։ Մենք հոս հարց ունենք մեր աչքերու հետ։ Դժվար է մեզի անտեսանելի վրա հույս տնելը։ Շատ դժվար է։ Մանավանդ կամած մեծնալ են ու ավելի խելացի դառնալ են վերջ, շատ ավելի դժվար է։ Գիտեք իմ երեխան երբ որ բզդիկ էր, իրեն ամենաբարձր տեղ են գսեի նետվիր, առանց երկար բարակ մտածելու կնետվեր։ Ու որու կիր կգնետվեր, ինչ կարծեք, եղեր է, որ ես իրեն ծկերեմ կեդինինա։ Դուք իմ երեխային հաշմանդամ տեսեր եք, չեք ալ տեսներ Հիսուսի անունով, իմ գիր գնգեր է, ու ինքը սկացեր է, հասկցեր է, որ իր պապան իրեն կպրնե, ու ինքը նետվեր է, մեծնալ են վերջ, սկացեր է, որ իր աչքերը մեջ կասկած կա, կպրնես մը, չես պրներ, կպրնես, չես պրներ, հենց ադոր համար Հիսուս կսե երանի երեխաներուն, այ երեխաները շատ լավ հույս տնել գիտեն, գիտեք ինչ աստիճանի, վերջերս իմ երեխաներավ ինչ որ ես երկար տարիներ պատմեր եմ, մեկը որ բորրա խոհանոցի մեջ, կսե Տեր իմ Աստված, ինձի հեծի գործն է, հեծանի որդն է, կմոտենա, իր մայրը կհարցնի կսե, լսե, ինչ կնես, կսե կաղոթեմ, ինչ կաղոթես, կսե կաղոթեմ, որ հեծանի որդնվիմ, բա ինչու կսե կբորաս, կսե որ մեծ մաման այդ մյուս սենյակն է, որ լսե ինքը, շատատեն մենք այսպես կաղոթենք, մեծ մամաներու ու պապաներու վրա հուսալով, մեծ պետություններու վրա հուսալով, մեծ մամա ու պապա ու մեծ եղբայր ունենք, չէ մենք հայերս, քաղաքական իմաստով, ինչու մեր վրա չենք մտածեր, որ Աստծո շնորհքը կա, Աստծո տված հանճարները կան, ձեր մեջ գիտեք քանի խելացի մարդիկ կան, որ այնպիսի բաներ կրնան հնարեն, որ երբեք ու երբեք մեր վրա հարցակվող չլար, պարզապես, ու եթե թշնամին ալ գիտնա, ինչպես որ փղշտացիները գիծան, որ հայ ժողովուրդը, օրինակ, այդպես ասենք, հայ ժողովուրդը գործընկեր է
Աստծո հետ վստահ չեն հարցակվիր մեր վրա։ Ասե փղշտացի ժողովուրդը Աստծո ապտակի համը առավ։ Հենց ադոր համար մեր գործընկերությունը, մեր հույսը մեր Աստծո հետ պիտի լա։ Ու այնադե մենք կլանք օրհնված ժողովուրդ ու վախնալիք ժողովուրդ։ Ինչքան է բզդի գլանք, կարևոր չէ։ Հոն Դավիթը արդեն իր ամեն ինչով ուղերձ հղեց, որ ես փոքրամարմին Դավիթիկն եմ, բայց իմ հույսս Աստծո վրա եմ դրած։ Դու գուկաս սուրով ու թուրով, ես գուկամ իմ զորաստիրոջ անունով, բայց պիտի կամ իմ զորաստիրոջ անունով։ Ամեն։ Հալելույա։ Եկեք բանանք Ղուկաս ավետարան։ Ղուկաս ավետարան 6:46-49։ Ինչու ինձ Տեր կկոչեք, բայց ինչ որ գսեմ չկներ։ Ինչու ինձի Տեր կկոչեք, բայց ինչ որ գսեմ չկներ։ Շատ քաչ տեղ է, հայտնի տեղ է։ Գսե ով որ ամեն այն մարդիկ ովքեր որ իմ խոսքերս կլսեն ու գնեն ցույց տամ ցեզի թե որու գնմանի այն մարդուն ով որ քնած ժայռը փորեց ասե ժայռը փորեց ու այդ ժայռի հիման վրա շինեց իր տունը բայց ցույց տամ այն մարդը ով որ իմ ասածները չներ անի հիմար է Ես իմ բարերով կսեմ, դու կերտակ տունը կկարտակ։ Այդ մարդը հիմար է։ Գիտեք որ մարդն է հիմարը։ Քիչ առաջացի, ով որ հողի վրա հույս դրեր է։ Հիմար է այն մարդը, որ հողի վրա հույս դրավ։ Իսկ իմաստուն է այն մարդը, որ ժայռի վրա, ով է ժայռը։ Հիսուսն է ժայռը։ Հիսուսեն զատ ուրիշ ժայռ չկա։ Ամեն։ Այսինքն քու հույսը միայն պետք է լա ժայռի վրա ու քեզի օրինակը դու ինչ որ այսպես շատ վտանգավոր տեղ է գիչնես ոդկդ ինչ կփնդրե ուղեղիդ հետ միասին ինչ կփնդրե այնպիսի տեղը որ ամուր է չէ դու եթե տեսնես հողը նույնիսկ ոդկովա գստուկ ենք չէ մենք ադեններ գստուկ ենք երբ որ ամուր է արդեն գտնենք բայց տարու պերվող շարժվող անհուսալի բանի վրա մեր ոդկը չենք տներ, որ չկորսվինք, որ չինանք, նույն այս կյանքն է, ամեն ինչ այս կյանքի մեջ այսպես տարու բերվող հող է, եթե չկա մեր հույսը Աստծո վրա, մենք մեր հույսը միակ ժայռի վրա պետք է տնենք, որի անունն է Հիսուս Քրիստոս, և բոլորս ասենք ամեն, եթե մարդ մը տեսնես, ճահիճի մեջ, որ գխեղտվի, ճահիճի մեջ, դու գիտեք ճահիճը քաշող զորություն ունի, ինքը գխեղտ է, կամաց մարդը գմնա մեջը եւ ինքը քաշող զորություն ունի։ Ինչ կնես։ Բզդիկ բարակ թել մը կուտաս իրեն գսես քաշի աս թելեն եւ կփրկվիս։ Չէ, ինչ կնես։ Ամուր թել կուտաս իր ցերկը, չէ։ Պարան հաստ, թոք կուտաս, պարան կուտաս, շղտա կուտաս, որ ինքը շղտային բռնվի ելլե։ Ինչու՞, որովհետեւ շղտան ամուր է, իսկ թելը բարակ։ Թելը կրնա կտրվի ու ինքը ալավելի դժվար վիճակի մեջ հայտնվի։ Գիտես, եթե բարակա թելը պահմը նույնիսկ պահե իրեն, բայց հետո եթե փրտավ, ասե թելը փրտավ։ Լսել եք այդ ֆիլմը Թելը գդրավ, տեսել եք այդ ֆիլմը։ Թելը գդրավ, թելը եթե գդրավ, մեկեն գինա, ալավելի վատ վիճակի մեջ կհայտնվի այդ մարդը։ Եթե թելը գդրի։ Գլսեք թե չէ։ Շատ ադեն մեր հույսը այդ բարակ թելն է։ Բայց ոչ թե Հիսուս ժայռը որ մե պետք է կարճիս ու օրհնվածը լաս։ Երեմիա 17:5-8 եկեք բանանք։ Երեմիա 17:5-8 Տերը այսպես կսե 5-րդ խոսքը։ Անիծյալը լա այն մարդը, որ մարդու կապավինի, որ հույսը կտնե մարդու վրա, ու մարմինը իրեն բազուկ կնե, որուն սիրտը տիրոջմեն կխոտորի։ Անիկա անապատի մեջ մոշենի պես պիտի լա ու երբ աղեկություն կա պիտի չտեսնե և անապատի մեջ այրված տեղերը, աղի ու անբնակ երկրի մեջ պիտի բնակի։ Լսեք թե չէ։
Գսե անիցիալ է այն մարդը, որ իր հույսը գտնե մարդու վրա։ Մարդու կապավին իր ապավենը մարդն է։ Ասկե ավելի զորավոր տեղ չկա հույսի հետ կապված, որ դու քո հույսը երբեք ու երբեք մարդու վրա չտնես։ Անեծքի տակ կմտնես։ Եթե դու առողջական խնդիր ունես, հուսա Աստծո։ Եթե դու ֆինանսական խնդիր ունես, հուսա Աստծո։ Երբեք ու երբեք չփորձես խորամանկ ճանապարհներով այնպես անես, որ ինչ որ մեկը քեզի տեսնե դու ինչպիսի վիճակի մեջ ես ու քեզի օրհնե ամեն բնակավարով։ Երբեք ու երբեք այդ խորամանկ քայլերուն չերթաս, որ ցույց տաս բարեր խոսիս, որ դիմացին քեզի խղճա եւ օրհնե, ադի օրհնություն չէ։ Ադի անեցք է։ Դու այդպիսով կգրավես մարդու ուշադրությունը ու կշեղես Աստծո ուշադրությունը քո վրա հետ, որովհետև կսե անիցիալ է այն մարդը, որը որ մարդուն ապավեն կհամարե։ Մարմինը կհամարե իրեն համար բազուկ։ Շարունակությունը կարդանք 7-րդ խոսքը։ Ասե 7-ը միշտ օրհնյալ է։ Օրհնյալը այն մարդը, որ Տիրոջ կապավինի ու որուն հույսը Տերն է։ Անիկա ջուրերու քով քիչ առաջ եթե անիծված մարդը անապատի մեջն էր, անապատային էր, չորցած էր։ Հիմա հասկացանք չորցած ինչն է, անհույս մարդն է չորցած։ Հոգևորապես իր ներս այլևս հյութ չկա, իր ներս արդեն չորցած է, ինքը անապատային է, անհույս վիճակի մեջն է։ Օրհնյալը այն մարդը, որ Տիրոջ կապավինի ու որուն հույսը Տերն է, անիկա ջուրերուն քով տնկված ծառի պես պիտի լա, որ իր արմատները քեդի քով երկնցնելով տակության գալը չի տեսներ։ Հաբա անոր տերևը կանաչ կլա ու երաշտության տարին նեղություն չի քաշեր ու միշտ պտուղ պիտի տա։ Նույնիսկ այդ երաշտ տարին ինքը պիտի պտուղ տա։ Հիմա այնպիսի ժամանակաշրջան է սիրելիներ, որ շատերու համար երաշտ է, շատերու համար չորություն է, շատերու համար անապատային է, բայց ձեզիս եմ հենց այսօրվա խոսքը մարգարեական է այդ մարդոց համար, մխիթարող, սփոփող, շինող, կառուցող, որ եթե դու նույնիսկ այս վիճակի մեջ հույսդ Աստծո վրա տնես, դու նույնիսկ երաշտ լալու ադեն, դու քո արմատներդ կերգնցնես այդ առուներուն այս գետերուն ու կքաշես այդ օշարակները, կքաշես այդ ջուրերը ու կորտնվիս, քո ճյուղը պետք է կանաչը լա, քո պտուղը ծանր այսպես կախված ճյուղեն, հալելույա, Հիսուսի զորավոր անունով ամեն բնակավարիդ մեջ օրհնված կլաս։ Փառք Հիսուսին։ Այնքան եմ լսած վկայություններ հենց այս շրջանին, որ Աստծո հուսացող մարդիկ ամոթով երբեք չեն մնացած։ Հենց այս տարին, վիրուսի տարին, տնտեսական ճգնաժամի տարին, պատերազմի տարին ամենաօրհնվածն են եղած իրենք։ Փառք Հիսուսին, Աստված ամոթով չներ երբեք այն մարդուն, որը միայն ու միայն իր հույսը գտնեք, սե Տեր իմ Աստված դու ես միակ ապավենս ու Աստվածս, ապաստանարանս, հենարանս, քո վրա հենվիմ երբեք չեմ սահիր Հիսուսի անունով եւ իրեն լավ ողջ փառքն ու պատիվը։ Ամեն։ Ես իմ վկայությունս պիտամ, որ մինչև մա այս տունի մեջ կաբրիմ, ուր որ վարձեր եմ։ Չնայած վարձով է, բայց տեղ մեկա, որ վարձով տուն գտնելը Լիբանանի մեջ շատ անհնար էր, դժվար էր շատ եւ շատ սուղ էր, շատ թանկ էր։ Նույնիսկ 6 ամսվա վարձ կուզեին։ Դուք հիշեք այդ տարիները 2013 թվականի մասին է խոսք, 13, 14, 12-ին սկսավ։ Ահա որ էր։ Նույնիսկ եկան եղբայրները այս եկեղեցի մեջ մոտեցան ասին քու դեմքը ծանոթ է։ Ասի չեմ գիտեր, կրնալալ ուրիշ տեղ տեսել ես։ Գիտեք ինչ ասին ինձի։ Ասին հա, դու այն տղան չես որ տուն կփնտրեիր։ Կպատկերացնեք ինչքան եմ փնտրած, որ վերջ ինձի կդերեն մարդիկ, հա։ Որևէ մեկ բալկոն կտեսնեի մարդիկ իրենց համար սուրճ կխմեին համով, կսեի բարև ցես, կսեին բարև, ասանք վարեն։ Ձեր շենքի մեջ դուն կա վարձով։ Ինձ կսեին տղա ջան, ատ ինչ էր աշկների մասին կխոսես։ 3 մարդը ելավատ տունեն, նույն ժամուն մեկը նստավ արդեն ար տունի մեջ։ Մարդիկ բաղնիկները նույնիսկ չեմ գիտեր կարի արհեստանոցները շիներ էին տուն, 2 մասի բաժներ էին, որ մտա ասի ասին չէ, ասին տուն վարձով կուտանք։ Ասի բա տուալետ ինչու է մեջտեղը։ Եվ բադ չունի։
Սա վարակույր կքաշես գլա։ Այնքան անհույս էի այդ պահուն, որ մտածեցի արդեն վարակույրի գույնը ինչ պիտի լա։ Բայց հետո որ սա 6 ամսվա վարձքը մեկ պիտի վճարես, ասի հաջողություն ցես։ Բայ բայ։ Գացի տունը տեսա մեկ տուն եղեր է ինքը, բաժները 3 մասի ու 3 ընտանիքի վարձքով գուտա։ Խոհանոց ասանք պետք է մտնես։ Ասանք մի չնես այլևս։ Բայց ամենակարևորն ինչն էր, որ ես ադի չէի տեսած։ Այնքան կփնդրեի, որ իմ համար ադի գտնված էր, կարևորը նորոգված էր, նոր էր ամեն ինչ։ Կնոջս տարա, մեկ են դուրը որ բացվավ, սա այս տունը ով պիտի մտնե։ Եվ քանի հոգի կտեղավորվի այդ տունի մեջ։ Ելանք, սի նոր է տունը, սա կապ չունի, չես տեսներ։ Անգողին եթե դրվավ, ասանք դուրը կբանաս, մեկ են ասանք։ Մինչև մա գիշեմ արաքս թաղի վրա էր։ Իրական, եթե անգողինը տնես մեծ, դուրը բանաս ու մեկ։ Ոնդեղը պիտի մարզան կնես, որ վիզը չճարտվի անգարց։ Այս վիճակն էր։ Ու ստիպված աղոտ կրի։ Ստեր Աստված տուն գուզեմ։ Ու բալկոնով։ Որ կոնե հակուսները դուրսը չորնան։ Ու Տերը սավ հույսդ կտնես իմ վրա, ասի հա, խոսեցավ Աստված հետս, ասավ, բայց ինձի պիտի խոստանաս, որ պիտի տուն չփնդրես։ Աստված իմ շատ դժվար եղավ այս խոստումը տալը իրեն, ասի խոստում կուդամ քեզի, որ տուն չեմ փնդրեր, ու հիմա ամեն բալկոնի տակով հավատքով անցնող սևակը, որ գանցնի, որ նար կնոջս կսեմ, հələ նայր ինչ լավ բալկոններ են, հարցնեք մեկ հատ կրնալ այս շենքի մեջ տունը լավ վարձով։ Հիմա գանցնիմ ինձի կզսպեմ, բերանես արդեն վարձքով տուն կա, լրե, Աստծո վրա ես հույսը տրած։ Ու փորձեցի պահել այս խոսքը, ինչի որ տղամը, մեր եկեղեցի մեջ նոր էր ապաշխարած։ Եկավ մոտեցավ ինձ, իսավ, Աստված սրտից դրերը քեզի պիտի տուն գտնեմ, որ թաղակ ուզես, ասի Աստղը։ Եսա հոն շփացած երևցակիցար, ասի ամանոս, որ եկեղեցի ժողովուրդը հոն են, հոն գուզեմ, ասինչ տեղերը պիտի լա, սա եղավ, ասի ասինչ ինքնավստահ է, ես ասկան չկդա աս մարդը պիտի գտնե, չեմ տեր շատ կարճ ժամանակ անցած, եկավ ասավ տունը կդերեմ կուզատ տեղը, ասի ուր, ու հիմակվա տունի տեղը ցույց տվավ, ասավ գնա խոսիր, գացի շատ սուղ ուզեց, եւ ասա որ բժիշկ մկա, որ այդ բժիշկը ալավերի շատ պիտա, ինձի ժամանակ տուր, պետք է որոշում կայացնեմ, եւ որոշումը եղավ իմ վրա, Փառք Հիսուսին, այդ մարդու համարալ, այդ թաղի համարալ, գտնողի համարալ, եւ փառքես Տեր քեզ համար, ամեն, եւ բոլորս ասենք ամեն, մինչեւ հիմա մեկ ժամ չեմ զղջար, որ ես այդ տունի մեջն եմ, մինչև հիմա, չնայած միայն առաջին օրը, որ եկա տեսա շատ տակ էր, այդ օրը ասի գրնալ Տեր Աստված, ես քո ցայնը սխալ լսեր եմ։ Բայց հետո ինձ իսին, որ կրնաս էյսի աշխատցնես։ Էյսին աշխատուցի հաջորդ օրը վիզես ծռավ ասան։ Եկասի էյսինալ անեց կեղավ ինձի համար։ Կինս վգա է գիտեադոր մասին։ Առաջին օրը Երբ որ դակություն կունենա մեկը, ինչ կնեք դուք։ Ձերքը ջագատին կտնեք, չէ։ Նարնեին ասի, գիշերը լա դակ է, աստուն է, նույն հիմակվա դունն է։ Ասի շատ դակ է աստուն, շենքը դակություն ունի երևի, հիվանդ է։ Ինձ գիտի որ ձերքը տնես շենքին ջագատին տակ է, կորոնավիրուս չկար այն ատեն, բայց ինքը կորոնա էր լման։ Հետո գիտանք որ մեկ եղբայր եկավ, սա էյսի ագրաներ ասանք պետք է ձռես։ Եվ ամեն բան լավ գլա։ Զարգինք ագրաները ձռինք։ Ու մինչև հիմա չենք տակնար, նույնիսկ առանց էյսի չենք տակնար, երևի հարցակում էր այդ օրը։ Փառք Հիսուսին։ Ասի Աստված է իմ հույսը։ Ասի ես միայն անոր գհուսամ եւ երբեք պիտի չամշնամ։ Հալելույա։
Մեկ բան մնաց ես իսեմ, վերջին վարգյանի վրա հույս մի դրեք, ասի չափազանց կարևոր արտահայտություն է, վերջին վարգյանի, որ մտքիդ մեջ կմտածես, այնադին գնեմ, մեկ են, ասի չափազանց կարևոր է, օրը կանցնի վրա այդ ժամը կանցնի ու դու կսես, դե լավ գնեմ հետո, ասի չափազանց սխալ հույս տնելու հարց է, այսօրվա կորձը, հենց այսօրն է, ամեն Տերորդն է, եկիք բանանք Մարկոս ավետարան, գրեթե վերջանա մեր ծառայությունը, Մարկոս ավետարան, 10-րդ գլուխ, 13-ին 26 համարները, մանր տղակ կամ երեխաներ բերին իրեն, որպեսզի անոնց դպչի, բայց աշակերտները գահանտիմանեին բերողները, Հիսուս երբ որ տեսավ սրտողելով անոնց ասավ, թող տվեք այդ մանր տղոցը երեխաներուն, որ ինձի կան, և մի արգելեք ադոնք, վասնզի Աստծո թագավորությունը այդպիսիներունն է, ես քիչ առաջ կարդացի, որ ինչպես կրնա երեխան փոփոխության ենթարկվի, երբ որ ինքը գմեցնա, երբ որ կսկսի ավելի դրամապանել, կսկսի այլևս չվստահել իր ծնողներուն եւ այլն։ Ճիշտ իմ տղայիս օրինակը շատ լավ է, որ ինքը գթռներ ամեն բարձր տեղերեն, բայց հիմա սկսել է կասկածելու, արդյոք ես կբռնեմ թե չէ։ Սիրելիներ, երեխաները երկմիտ չեն, իրենք միամիտ են, մեկ միտք ունին, իրենք կմտածեն, որ իրենց պապան ասավ, ուրեմն կկատարե, ամեն, ուրեմն գսե, որ վասնզի թագավորությունն Աստծո այդպիսիներունն է, ճշմարիտ կսեմ ձեզի, ով որ Աստծո թագավորությունը պզդիկ տղումը պես չընդունի, բնավ պիտի չմտնե անոր մեջ, և զանոնք գիրկը առավ, անոնց վրա ցերկ տվավ ու օրհնեց զանոնք։ Ասանք երեխաներու պես մենք պետք է վերցնենք մեր օրհնությունները Աստծուց մե։ Ուրիշ տեղը մենք ասե երկմիտ մարդը չմտածե որ օրհնություն կառնե, չմտածե որ կառնե։ Ադոր համար մենք պետք է միամիտ ըլնանք, հույսը տնելով միակ Աստծո վրա։ Ամեն տեսանկյունեն Աստված թե ինչպես հետո գնե, ինչի հետ կապված որ հույս ունիս Աստծո վրա։ Ցկե իրեն բաժինը իրեն մնա։ Աստված կրնա մարդ օգտագործե, կրնա չօգտագործե ընդհանրապես։ Բայց դու քո հույսը վերևները դիր։ Ամեն։ Փառք Հիսուսին ու շարունակությունը հետաքրքիր է։ Հարուստ մարդը ով գուզե հարուստ լալ։ Ապշած մնացի ես։ Նգարեց, հա, կիցա, ով չուզեր։ Ով գուզե հարուստը լա, կամերան բդծուր աչ և ծաղթ համար։ Իսկ հիմա ով գուզե ելլե ու հոնդեղը բենտլի մորտնվի։ Կալ շապատ ծեր աս կամերային գնայիմ ով էին։ Ու բենտլին իրեն գասնի։ Ճորդ, ով գուզե հարուստը լա։ Հալելույա։ Հարուստ մարդը, երբ անիկա դուրս ելավ ճամփու մեջ, ահա մարդ մը վազեց ու անոր արջև ծունկի կալով հարցուց անոր ուսավ, բարի վարդապետ, ինչ ենեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Հիսուսն ալսավ անոր, ինչու զիս բարի կանվանես։ Մեգեզ զատ բարի չկա, որ է Աստված։ Պատվիրանքները գիտես շնություն միներ, սպանություն միներ, գողություն միներ, սուտ վկայություն միներ, զրկանք միներ, քո այրդ ու մայրդ պատվե, անիկա պատասխան տվավ ու ուսավ անոր, վարդապետ, ադունք ամենքը մանկությունես ի վեր պահերեմ։ Հիսուսը անոր նայելով սիրեց զանիկա, ու ըսավ անոր, մեկ բան պակաս է քեզի, գնա, ունեցածը ծախե տուր աղքատներուն, ու երկինքը քանց պիտի ունենաս, և խաչը վերցուր ու եկուր իմ ետևես, անիկա այս խոսքին համար խոժորելով տրտմած գնաց, խոժորել ասի է, խոժորելով տրտմած գնաց, վասնզի շատ ստացվածք ուներ, Հիսուսն իր շուրջը նայելով ըսավ իր աշակերտներուն,
որ չափ դժվար է Աստծո թագավորությունը մտնել անոնց, որ հարստություն ունին։ Որ չափ դժվար է այն մարդոց համար, ովքեր որ հարստություն ունին, ովքեր գուզեին հարուստ լալ։ Հիսուսը որ չափ դժվար է, որ հարուստը մտնե Աստծո թագավորություն, ովքեր գուզեն հարուստ լալ ձեր մեջ։ Տարօրինակ մարդիկ եք։ Հիմա ուզողներ ավելի շատ ցանկարծես թե։ Բուրչամուտի ժողովուրդը շատ չարքաշ ժողովուրդ եք դուք։ Դուք դժվարություն գսիրեք։ Ով դյուրին գսի, չէ, մենք դժվարությամբ։ 24-րդ խոսքը։ Աշակերտները զարմացան անոր խոսքերուն վրա, բայց Հիսուսը նորեն շարունակեց ու անոնց ասավ. «Որդյակներ, որչափ դժվար է Աստծո թագավորությունը մտնել իրենց հարստության հուսացողներուն։ Դյուրիները, որ ուղդը ասեղի ծագեն անցնի, քան թե հարուստը Աստծո թագավորությունը մտնե»։ Անոնք խիստ շատ զարմացան ու ասին իրարու. «Ալով գրնա փրկվել»։ Չափ դժվար է, ով գրնա փրկվել։ Սիրելիներ, հոս Հիսուսը նկատի չուներ այն մարդիկ, ովքեր որ հարուստ են, չեն մտներ թագավորություն, ինքը սավ դժվար է։ Մենք ադենը մեկ ավետարանը կկարդանք, բայց ուրիշ բան կհասկանանք։ Սավ դժվար է, բայց իրավ դժվար է։ Մարդը շատ դրամ ունի, իր հույսը միշտ այդ դրամներու վրա է։ Անպուժելի հիվանդ է։ Կրնա այդ անպուժելի հիվանդության համար մեծ քին վճարե, հեչ խնդիր չունի ինքը։ Վճարը ելը երթա ամենազորավոր հիվանդանոցները աշխարհի ամենածայրերը բուժվի հետ կառն։ Խնդիր չէ իրեն համար։ Բայց այն մարդը, ով որ այդ պահուն այնպիսի հիվանդություն ունենա, որ վերջ արդեն այդ հիվանդություն իրեն աղաղակ է, որ դու արդեն մեռած ես, այդ մարդը գիտնալով որ ընդհանրապես դրամ չունի, գսե Տեր իմ Աստված հույսս միայն չունես։ Ու եղել են մարդիկ, որ հենց այս պատճառով փրկվել են։ Որովհետև հույս չեն ունեցած, ուրիշ ոչ մեկ չի եղած իրենց կողքը։ Իրենց աչքերը հարել են միայն վեր, որտեղ են որ իրենց օգնությունը գուկա։ Իսկ իրենց օգնությունը Աստծուց է, ոչ թե մարդուց է։ Ադոր համար կսե դժվար է, որովհետև թեր աղքատներուն հլը նորեն առիթ կա, որովհետև ուրիշ հույս չունին։ Կրնան աղաղակեն եւ գրված է ով որ կանչե Տիրոջ անունը կփրկվի։ Աս իմաստնալ կա հոս։ Կրնան դու չի լսած աս իմաստը, որովհետև պետք չի ասի հասկանալ, աս իմաստը այդքան լավ չէ։ Բայց աս իմաստնալ ոստեղը կա։ Դժվար է գսե, դժվար է հարուստներում մտնել Աստծո թագավորություն, որ պետք է հարուստ լալալ գիտնաս ինչպես է լաս, որ ճիշտ հարուստը լաս։ Հարուստը լաս, բայց քու հույսը, քու հարստությունը չլասի դժվար է։ Դժվար է հուսալ միայն Տիրոջը, որ անտեսանելի է։ Քու մորքուրը, որ Ամերիկա կապրի ավելի տեսանելի է, Skype-ով գզանքես կտեսնես եւ գուլա սկսես այն օրը կացինք հոսանքի կինը չես գիտեր ինչ եղեր է։ Ջուրը դուբլ եղեր է։ Գահսկցնես, գիծար, որ ջուրը դուբլ եղեր է, բամմեր է ոնդեղը։ Ասի ավելի դյուրին է ծեր համար, չեք սկացած։ Այդ նույն բարձր աղաղակող երեխան ես, որ կաղաղակ է, որ մեծ մաման լսե։ Մեծ պապանալ, որ լսե։ Կրկնակի օրտնված կլաս, կրնալ երկու հատ հեծիկ ունենաս։ Ասե բաներ կա, որ միայն իմ համար է։ Իմ ներսիս սենյակի համար։ Սիրելիներ, մեկ հատ բան մսեմ, կխնդրեմ ինձի ներեք։ Հոստեղը արտահայտությունը կա, կսե աղոթե ինձի։ Լսերեք, կսեք, չէ, աղոթե ինձի։ Համարը մի մորցեք։ Աղոթե ինձի համար։ Ինչու իշեցի։ Երբեք ոչ մեկուն չաղոթեք։ Միայն Աստծո աղոթեք։ Այսինքն որևէ մեկուն մի ասեք, որ աս պրոբլեմս եկուր լուծե։ Մի ասեք։
Աստված ինքը գտեսնի քո հավատքդ։ Անանք տեղ են գլսե քու ներսից զենյակի մեջ աղաղակդ, որ աչքերդ 8-9 գկրվի, ասանք։ Կսես Տերս ինչպես լսեց։ Մեծ պապան կլսե մեր աղոթքը։ Մեծ մաման թող չլսե, մեծ պապան, հիմա կսեն ասմարտը մեծ մամաներուն գդրեց։ Ես նկատի ունիմ պապան որ մեծ է, հայրը որ մեծ է եւ հայրը որ երկինքն է, թող ինքը լսե քո աղոթքդ, հալելույա։ Շատ մարդիկ, ամբողջ փառքը Տիրոջը, շատ մարդիկ կրնան սողոսկելով մոտենան, որ հույսը դնես իրենց վրա, բայց դու պետք է չդնես հույս իրենց վրա։ Դու քո հույսը միայն ու միայն քո հոր վրա պետք է պահես, որ երկինքն է։ Ներսդ միշտ ունենալով առաջին պատվիրանը եւ այն քննադատողներուն, որ կսեն ելերեք օրենք կքարոզեք, չէ, իր մեզատ Աստված չունիմ ես։ Ասիա միշտ հավիտենական քաղցր օրենք է, որ չի սրբվիր իմ սրտի մեջ է։ Իր մեզատ ուրիշ Աստված չունիմ ես, վերջ։ Ինքն է իմ աղոթքի ուղղությունը տանող, ինքը իմ աղոթքի լսողն է, աղոթք լսողն է, ամեն։ Ես երբեք բարձր չեմ աղոթել, որ դրացիս ինձ օրհնե։ Ամեն։ Երբեք ակնարկ չնես, ակնարկ գիտեք ինչ է, հասկացնես կողքինիդ, որ դու նասիգա չունիս, անիգա չունիս։ Երբեք չնես այսպիսի բան։ Մարդը որ նույնիսկ գուզեր օրհնել, հենց ադի ենես չորհներ։ Ասալ հնարավոր է։ Բայց եթե դու համեստ լաս, գիտես ինչ հիշեցի, մեր Հովեւ Արթուրի խոսքը, իսկական աղքատը գիտես ինչպես կլա։ Կլա չնայած հիմա երկու բادرված հագուստ։ Բادرված հագուստները ավելի սուղ են հիմա երևի։ Այնքան աղվոր կբادرեն, որ կսե կրնալ բادرված, բայց դուք հասկացաք ինչի մասին է խոսքը։ Հին բادرված, բայց մաս մաքուր հագնվեր այդ մարդը եւ չի ցույց տար, որ ինքը աղքատ է։ Ինքը գամշնալ, որ ինքը ցույց տա, որ ինքը աղքատ է։ Ահա է իսկական աղքատը։ Որովհետեւ ինչ գխանկար է, որ դու քո հագուստը լվաս օրինակ 4 ամիսը մեկ կոնե։ Չէ՞։ Որ դու ցույց տաս, որ դու աղքատ ես։ Մենք հասկանանք, չէ՞ ինչի մասին է խոսքը։ Իսկ այդ մարդու աղաղակը Աստված մեկ են գլսե։ Որովհետև քեզի որպես հետանոց չի ճանչնար։ Հիսուսը գսե, այդ մարդիկ երկար կաղոթեն, որ լսվին։ Իսկ դուք այս աղոթք գրեք, փառապանեք։ Հայր մեր աղոթքը, որ Աստված կսե աղոթեք, գիտեք որ հայր մեր աղոթքը փառապանություն է։ Մեկ հատ բան մը գա ոնդեղ կխնդրե։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Վերջ։ Մնացածը փառապանություն է։ Մնացածը փառապանություն է։ Այդ դու փառապանես։ Հույսը տալ տնելով Տիրոջ վրա, Աստված քո ամեն աղոթքները, ամեն աղաղակները, անանք ձևերով կպատասխանե, որ ձերքերդ կմնա բարձր։ Ու մինչև կյանքիդ վերջ, ձերքերդ կմնա բարձր, որ կսես դու ես իմ Տերը, քեզ մեզատ ուրիշ Աստված չունիմ։ Դու ես միակ իմ հույսը, քո վրա է իմ հույսը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Կրնակ բարձր Տիրոջը ծափարեք։ Հետս միասինս է, ով որ իրոք, իրապես, իր հույսը տնե Աստծո վրա, երբեք չի ամշնա։ Ամեն։ Իրապես, որովհետև շատ մարդիկ խոսքով կսեն այո, հույսերնից Աստված է, բայց դունալ մտած է։ Չէ, միակ հույսը մեր Աստվածն է։ Փառք Տիրոջը։ Հիմա նոր մասին չէ, որ ընդհանրապես երթաս շակարդ վերջացերը դրացին, ասես կավատնը շակար տուր, հիմա հյուրի եկեր է խանութներն է լոկդաուն է։ Դեսնեմ ելեր ես բալկոն, ասանք նստեր ես, հյուրը տա հոնդեղը նստեր է, ծանցրացեր է, տուն կսես, Տեր իմ Աստված, ուր է շակարը։ Չէ, մենք կտիմենք ալ իրար,
Հարցը ծայրահեղության մասին է։ Ամեն, որ մեր հույսը գտնենք, փափակ ունենք, տեսնես չի տեսներ, չանդրադառնար։ Չես անդրադառնար, որ հույսս տունես։ Մեր Աստված շատ լավ կանդրադառնա, որ մեր հույսը միայն ու միայն ինքն է։ Ամեն։ Վերջին տեղը Աստվածաշնչյան եկեք բանանք այսօրվա Հռոմայեցիս 5:3-5։ Հռոմայեցիս 5:3-5։ Ոչ միայն այսքան, հապա նաև նեղություններու մեջ կպարծենանք։ Վասնզի գիտենք, թե նեղությունը համբերություն կգործե, համբերությունը փորձառություն, ու փորձառությունը հույս, եւ հույսը ամոթով չի ցկեր։ Վասնզի Աստծո սերը մեր սրտերու մեջ տարածված է Սուրբ Հոգին միջոցով, որ մեզի տրվեցավ։ Սիրելիներ, խոսողը Պողոս Առաքյալն է, որ ուրիշ տեղ կսե, որ ես նեղությունն ալ գիտեմ, աղքատությունն ալ, հարստությունն ալ, ես ամեն բան կրնամ ինձի զորացնող Քրիստոսով։ Եվ հոս կսե, որ նեղություններու մեջ կպարծենամ։ Ես վստահ եմ, դու չես կրնա նեղություններու մեջ պարծենաս ոչ Աստուծմով։ Հնարավոր չէ։ Ինչքան հարուստ ու հանրահայտ բարեկամալ ծանոթալ ունենաս, ասկականալ ունենաս, չպարծենաս իրմով, որովհետև միակը, որով կարելի է պարծենալ Տերն է։ Ամեն։ Եվ գսած նեղությունը համբերություն կգործի, այսինքն կարելի է նեղության մեջ համբերելալ։ Նեղության մեջ պետք է համբերենք մենք, որովհետև գսե համբերությունն հետո գուկա փորձառություն, դու փորձառու մարդ կդառնաս։ Իսկ փորձառությունը հույս, արդեն հույսը անցյալի հիման վրա է։ Հույսը անցյալի հիման վրա է, որ դու հույս կունենաս այն ժամանակ, երբ որ գսես հիշես ասանք բան մի եղավ, արդեն օտեղը կխոսի քո փորձառությունը։ Որ դու փորձառու ես, գիտես, որ ասանք բան եղեր է հետդ, կրնաս ուրիշինա խորհուրդ տաս, օրհնություն դառնաս։ Հալելույա, իսկ սե հույսը ամոթով չի ցկեր, վասնզի Աստծո սերը մեր սրտերու մեջ տարածված է Սուրբ Հոգի միջոցով, որ մեզի տրվեցավ։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Գիտեք, ես իմ տղայի օրինակը կուզեմ բերել, վերջերս եղավ։ Ու քանի անգամ է գլա։ Բզդիկ տղայի մասին է խոսքը։ Գելե ու բարձրեն գթրնի իմ կիրգս։ Ու վերջերս արտահայտվեցավ, կսե, պապա, դու երբեք չես ցկեր, որ ես ինամ կեդին։ Երբեք։ Օրինակ մեծին եթե բաննես, ինքը սկիզբը մեծը չեր վախնալ, ընդհանրապես։ Հետո սկսա վախնալ։ Բզդիկը հագարակ է եղավ։ Բզդիկը սկիզբ ինքը կվախնար, ասան կսեր, պապա, չեմ կրնա, ինձի բռնե այսինքն։ Բայց հետո ես կամաց իրեն վարժեցուցի, որ ինքը թռնի։ Եվ գիտեք վերջերս ինչ սա դու ինձ երբեք չես ցկեր, սա ինչու պատասխանը հիասքանչ էր։ Սա որովհետև դու ինձ կսիրես։ Սա դու ինձ կսիրես։ Սիրո մեջ վախ չկա։ Սիրո մեջ հույս կա։ Եթե մենք գիտենք, որ մեր պապան մեզի կսիրե, մեր երկնային պապան, անհնար է, որ մեզի ցկե։ Ամեն։ Երբեք ու երբեք հույսդ չշեղես Աստծո վրային ուրիշ տեղ։ Ինքն է միայն մեր հույսի աղբյուրը։ Ինքը գհոգա, հոգալ գիտե։ Ադորամար գսե, նայեցեք թրջուներուն, նայեցեք շուշաններուն, ինչպես կհակվեն, ին վրա հույս տնելով։ Եթե անոնք այսքան ճոխ կհակվին, բատուկ, իմ պատկերս ու նմանությունս եք։ Ուրիշ բարերով վսեմ, Աստված որ ձեզի գնայի, կարծես թե հայելի մեջ գնայի։ Սի հզոր է։ Աստված որ ձեզի գնայի, կարծես հայելի մեջ, որով իր պատկերն ու նմանությունը տրեր է մեջ է։ Գիտես ամենաշատը երբ կուրախանամ ես, երբ որ ես իմ երեխային գնայեմ ու հանկարծ ինձի կտեսնեմ, կսեմ, ամա ժպտալ ինչ նման էր ինձի։ Ուրախությունս չես պատկերացնել, որքան կավելն է, երբ որ կնմանցնեմ, Աստվածա նույնպես, ասի քու գդե։ Ամեն։ Դու հույս ունես, քու հույսը չեմ արած։ Հալելույա։
Փառք Հիսուս Քրիստոսին։ Հալելույա։ Փառք քեզ Հիսուս։ Տեր իմ Աստված, թող օրհնված ըլլա քո սուրբ անունը իմ Աստված։ Շնորհակալ ենք այս հրաշալի խոսքի համար, որ մենք Տեր Աստված մեր հույսերը մենք ու վրատ կտնենք։ Օրհնե եղբայրներուս ու քույրերուս, մաքրե իրենց տեսողությունը, մաքրե իրենց լսողությունը, որ տեսնին միայն քեզի Տեր, հույսի աղբյուր, միայն Թունես։ Թող որ իրենց ականջները երբեք չծանրանան, որ այն խոսքերը, որ Դու գխոսիս, լսելով լսեն եւ լսեն Տեր։ Հալելույա, միակ Աստված։ Մեր հույսի աղբյուրը Դունես, միայն ու միայն։ Փառք ես Տեր։ Ամենակարող Աստված, օգնե որ քո ամեն զավակները, ովքեր որ հիմա լսեցին քո խոսքը Տեր, այդ խոսքը իրենց կյանքի մեջ մարմին դառնա, որ Տեր իմ Աստված երբեք ու երբեք զավակներդ քեզ մեզ զատ ուրիշ հույսի դուր չունենա, ուրիշ ապաստանարան չունենա։ Օրհնված է այն մարդը, որ հույսը Տերն է։ Փառք ես Տեր։ Շնորհակալություն որ Տեր Դու մեզի քո խոսքովդ հույս կներշնչես ու քեզի հուսացողը երբեք ու երբեք ամոթով չի մնար։ Հիսուս փրկություն եւ հույս։ Շնորհակալ ենք քեզ Տեր։ Փառքն ու պատիվը քեզ։ Եվ բոլորս ասենք ամեն։ Ամեն։ Եկեք բարձր ծափարենք Տիրոջ։ Ինչե որ մենք կշարունակենք երկրպագել եւ աղոթել, ցեզի պատմությունը կպատմեմ։ Ինքը հնարավոր է առակ է։ Հնարավոր է այսպիսի պատմություն տեղի ունեցածը լա։ Ինքը ժայռեր մագլցող անձիմը մասին է, որ ժայռեր գերել է։ Գիտեք, ասիկա շատ դժվար բան մնե, շատ։ Եվ ինչ որ մեկը շատ հզոր գուզե մագլցել ժայռեր։ Ու գնախնդրե այնպիսի ժամանակը լա, որ մութը լա ու ինքը պետք է հաղթե այդ մութը, մառախուղը, մշուշը այսինքն ու դեպի ժայռը պետք է բարձրանա։ Գբարձրանա ու դուք քիչ առաջ լսեցիք, երբ որ քարոզի ժամանակը մարդը արդեն այդ ադեն իր ոտքի տեղը ամուր հենարան կփնտրե, որ հենի այդ հենարանի վրա ու բարձրանա։ Բայց տեղը գուքա որ այդ ելուստներեն մեկը կտավաճանե իրեն, այսինքն ինքը կմտածե որ ամուր տեղ տրավ իր ոտքերը, բայց հանկարծ կպոկվի այդ բանը եւ ինքնալ վայր գինա, բայց գիտեք ամեն լեռնակնացները ժայռեր մակլցողներ իրենց հետ իրենց պարանները կունենան, որ կախվին այսպես օդի մեջ ու ողջ մնան, չինան, չկոտրվին, շարթվին։ Բայց ինչ կլա, խնդիրը կլա այն, որ շատ մութ կլա այդ ժամանակ, անտեսանելի իրավիճակ, իր ձերքենալ, իր լույսը գինա և այլն, այդ վիճակի մեջներ, որ ինքը կախված այս պարանեն ու մութ, և կաղաղակ է, Աստված իմ, ինձի բրգե։ Եվ գիտեք, Աստված իրեն գսե, որ խոսք ու դա իրեն, կշշնջա իրեն կամ գբորա չեմ գիտեր, գսե որ պարանըտ կդրե։ Եկա դու պատկերացուր դուն ես, պարանըտ ինչ-որ տեղը պրներ է, ժայրիմը կախվեր է այդ պարանըտ ու հանգարս դուն կախվեր ես, հույս ունիս, տեղը պրնված ես և այլն, բայց չես տեսնիր, որ կդրես ուր բիդի ինաս, հույս չունիս, որ բիդի պրգվիս, հանգարս խոսք մգուքա կեզի, որ կդրե ադի, ինչ գնես, վաղ կրնակա, չէ, բավոր հարցը գուկան ներսդ, բավոր գդրեմ ու պշրվիմ,
Գիտեք հետաքրքիրն ինչն է, որ այդպես էլ չի գդրեր, չի վստահեր։ Հույսը կկորսնցնե, կմտածե, որ եթե կդրե, մեկ են գվերջանա։ Բայց արդու, երբ որ գուքան կդեսնին այդ մարդուն արդեն պաղած, գրեթե վերջացած, ամենասարսափելին գիտեք ինչը կլա, որ ուշքնալ կացած կլա, լման ու շատապ, կեդինը այսքամ կմնա մոտավորապես, որ ինքը կդրե և ինա կեդին, որ խոսքնա լսեր է, հույսը տիրին վրա, որու վրա է քու հույսը, կկտրես պարանը, թե պարանի վրա է քու հույսը, թե շատատեն երբ որ մենք կլսենք, որ Աստված կսե, հույսը տին վրա տիր, դու նալ ավելի պարանին կպրնես ասանք, կտրորես արդեն պարանը, ձերքիտ մեջ կրեթե կմաշվի, շատ են նման մեր կյանքերում, ադեն մենք գինանք աս վիճակները մեջ, սիրելներ, եթե Աստված քեզի խելք է միտք է, տրամապանություն են դուրս, նույնիսկ կսե պարանըտ կդրե, մագրնալ պարանըտ ուրիշ բան ալլա, մտած է մարգարյական, ինչը կլա հիմա քու պարանը, որ այդքան զորավոր բռներ ես և չես ուզեր ցկել այդ պարանը, թույլ դուր, թող Աստված կդրե այդ պարանը, հոն է քու հույսի լույսը, այսպես ես, հոն է, վերջին է, կդրե այդ պարանը և գինաս ժայրի վրա, մոտ է ժայրը, չես փշրվիր, ժայրը քեզի կկրգե, ժայրի անունն է Հիսուս Քրիստոս, թող ինքը կրգե ու կյանքդ փոխվի, թույլ դուր, հալելույա, հարկ ես Տեր, ձերքերդ բարձածուր, տիրոջը և օրհնե տիրոջը, Չեմ վախենա չարից, ուրել որ գնամ, դու ինձ հետ ես միշտ, ուրել որ գնամ, չեմ վախենա չարից, քո ցուպը, գավազանը, խիթարում են ինձ, հալելույա, Տեր մենք կաղոթենք մեր ազգի համար, մեր հայ ազգի համար Տեր, որ տարեր շարունակ, չարթվեր է Տեր, Տեր մենք կաղոթենք Տեր, այս աղոթքի անունը գտնենք ձերք մեկնում դեպի քեզ Տեր, քու ձերքդ, քու աչդ, ու կսենք մեր ազգի կողմեն, օ Տեր, դու ես մեր հովիվը, հայ ազգը կարիք պիտի չունենա, ջուրերու մոտ հանդարտ պիտի տանիս մեր ազգին անոդի չես ցկեր Տեր, մեր ազգը կորտնես, մեր սահմանները կորտնես, մեր զինվորներուն կորտնես, և երբեք ու երբեք ապրիլի 24-ներ պիտի չունենանք, երբեք ու երբեք, ու Տեր իմ Աստված, թող որ Տեր մեր ազգը հոգևոր վերածնվի Տեր իմ Աստված, Տեր այն արյունը, որ մենք թափեր ենք, Տեր կաղաղակ է դեպի քեզ, Տեր, մենք մեր հույսը որևէ մեկ մեծ պետության վրա, մեկ ազգի վրա չենք տներ, մեկ ուրիշ բազուկի մը չենք ապավիներ, հայ ազգի հովիվը Հիսուսն է, միայն ու միայն, քեզ ենք հուսացած ով Տեր, որովհետև ինչքան հուսացինք, ասոր և անոր, անոնց զենքերուն, անոնց պարսատիկներուն, անոնց նետերուն, ամոթով մնացինք Տեր, Տեր մենք խոնարհած, խոնար, մեր գլուխը կախած կսենք Տեր, միայն ու միայն դու ես մեր հովիվը, մեր ապավենը, հույսը, հավատքի աղբյուրը միայն դու ես,
Քեզ ենք ուսացած ով արքա արքաներով Ջրերի մոտ հանդարտ Առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն Օ Տեր հովիվն ես ես երբեք կարիք չեմ ունենա Ջրերի մոտ հանդարտ առաջնորդում ես ինձ դու տալիս ես խաղաղություն Փառք ես Տեր Իմ այն մարդիկ ովքեր որ առաջին անգամ են եւ ովքեր որ համացանցի միջոցով կդիտեն մեզ Կառաջարկեմ քեզի ձերք մեկնումի աղոտ կնես Հիսուսին եւ ասես Տեր կուզեմ որ դառնաս իմ Տերը ու Փրկիչը Հիսուս Ովքեր որ հոսքան, ովքեր որ չեն աղոթած, ովքեր որ կասկած ունին որ իրենց անունը արդյոք գրված է կյանքի գիրքի մեջ հրեք այս աղոթքի հետ միասին բարձր ասելով Տեր քո արջևդ կեցած եմ Հիսուս Քրիստոսի անունով Կհրճակեմ ես ամբողջ սրտով հավատալով որ Հիսուս դու ես իմ Տերն ու Փրկիչը Ես կհավատամ Տեր որ 2000 տարի առաջ եկար այս աշխարհ ինձի համար չարչարվեցար խաչի մահով մահացար թաղվեցար բայց երրորդ օրը հարություն առիր Փառք ես Տեր Ասկևերշտուն իմ Տերն ու իմ Փրկիչն ես Հավիտյանս Հավիտենից Իմ անունը գրված է կյանքի գիրքի մեջ Շնորհակալություն Տեր Քո թափած արյան համար Քո խաչիդ համար Թող իմ ամբողջ ընտանիքս փրկվի Հիսուսի անունով Եվ բոլորս ասենք Ամեն Եթե օրհնված ես Բարձր ծափարե ու աղաղակե Հալելույա Փառք ես Տեր